Հայաստանի Հանրապետության տարածքում մայիսի 28-ից 30-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Օդի ջերմաստիճանն էապես չի փոփոխվի։ Շիրակում գիշերը կլինի 4-ից 9, իսկ ցերեկը կլինի 18-ից 22 աստիճան։ Կոտայքի մարզում գիշերը կլինի 4-ից 5, իսկ ցերեկը կլինի 17-ից 20 աստիճան։ Գեղարքունիքի մարզում գիշերը կլինի 4-ից 8, իսկ ցերեկը կլինի 16-ից 20 աստիճան։ Լոռիում գիշերը կլինի 6-ից 10, իսկ ցերեկը կլինի 18-ից 23 աստիճան։ Տավուշի մարզում գիշերը կլինի 7-ից 10, իսկ ցերեկը կլինի 19-ից 23 աստիճան։ Արագածոտնի մարզում գիշերը կլինի 4-ից 8, իսկ ցերեկը կլինի 17-ից 20 աստիճան։ Արարատում գիշերը կլինի 10-ից 14, իսկ ցերեկը կլինի 26-ից 29 աստիճան։ Արմավիրի մարզում գիշերը կլինի 11-ից 14, իսկ ցերեկը կլինի 29-ից մինչև 32 աստիճան։ Վայոց ձորի մարզում գիշերը կլինի 5-ից 8, իսկ ցերեկը կլինի 17-ից 21 աստիճան։ Սյունիքում գիշերը կլինի 4-ից 8, իսկ ցերեկը կլինի 17-ից 20 աստիճան։ Երևան քաղաքում ևս սպասվում է առանց տեղումների եղանակ։ Մայրաքաղաքում մայիսի 28-ի ցերեկը կլինի 28-ից 30 աստիճան տաքություն, իսկ երեկոյան ժամերին կգրանցվի 20-ից 22 աստիճան։ Դե ինչ, մաղթում ենք հաճելի օր ու բարձր տրամադրություն, մնացեք Օրագիր Նյուզի հետ։